համար անակնկալ չեն նման գործընթացները, դուք էլ բազմիցս գնահատականներ եք հնչեցնում նմանատիպ գործելաոճին, իշխանությունների։ Այս առնչությամբ, կոնկրետ այս գործի առնչությամբ ինչ դիտարկումներ ունեք եւ քաղաքական, ասում են, հետապնդում է, հրահանգ է, հրահանգն ով է իջեցրել։ Ես կարծում եմ, հրահանգը իջեցրել է ուղիղ Նիկոլ Փաշինյանը, չորեքշաբթի օրը հարց ու պատասխանի ժամանակ իր ակրոբատիկ շարժումները, երբ որ իրականացրեց Ազգային ժողովի ամբիոնի մոտ, այդ ժամանակ հրահանգը իջեցվեց ուժային կառույցներին, որ պետք է գործել, որովհետև անհնար է պատկերացնել նրա այդպիսի ելույթ, այդպիսի բովանդակություն, որին չհետևեն իրավական ռեպրեսիաներ։ Այսպես կարող ենք հետ գնալ, շատ հիշել նմանատիպ դեպքեր, բայց ես ուզում եմ արձանագրել, որ այն, ինչ որ տեղի է ունենում Մարտուն Գրիգորյանի հետ, ակնհայտորեն ցույց է տալիս, որ իշխանական ուժերը անհանգստացած են Գյումրու ընտրությունների արդյունքներով եւ Մարտուն Գրիգորյանի դեմ իրականացված ընտանեկան այս արշավը ոչ այլ ինչ է, քան ուղիղ քաղաքական հրահանգ, քաղաքական հետապնդում իրականացնել թեկնածուի նկատմամբ, որպեսզի ջլատեն նրա ուժերը եւ հնարավորություն չլինի նրա հաղթանակի ապահովման համար։ Բայց կարծում եմ, որ կամ մեծ հույս ունեմ, որ գյումրեցիները ավելի խոհեմ կլինեն եւ չեն տրվի այս սադրանքներին, որովհետեւ Նիկոլ Փաշինյանի մոտ ինչը լավ է ստացվում, դա սադրանք անելն է։ Եւ սա հերթական սադրանքն է, ու ես ուզում եմ հիշեցնել, որ հենց Նիկոլ Փաշինյանի թիմակիցները ամեն առիթով, ամեն հարմար կամ անհարմար առիթով իրենց պատերին դնում էին, իրենց հայտարարություններում արծարծում էին թեմաներ, որոնք ուղիղ ընտրակաշառք էին, շատ ուղիղ։ Ինչ որ տարածքային կառավարման նախարարությունը որոշել է, որ այսինչ փողոցը այսինչ օրը կասֆալտապատվի, կամ հաստատվել է այսինչ ծրագիրը Գյումրու այսինչ շինարարության համար։ Այսինքն, այդ որ դուք այս քանի տարի Գյումրու ոչ մի հարցով չէիք զբաղվում, էս ինչ փութաջանորեն մի ամսվա մեջ օրը մի քանի անգամ հայտարարություններ եք տարածում, թե այս կամ այն շինարարական բումն է սպասվում Գյումրիում։ Ակնհայտ է, որ իշխանական ողջ ռեսուրսը, այդ թվում եւ ընտրակաշառքի տեսքով, որովհետեւ դա ոչ այլ ինչ է, քան ընտրակաշառք, Ասում են, դա իրենց գործառույթն է, վաղուց էր պլանավորած, թե ճանապարհային դեպարտամենտը շուտ էին պլանավորել, հիմա եկավ հասավ համընկավ։ Հա, իրենց մոտ տենց շատ համընկնումներ ա լինում, այդ համընկնում ա, Հովիկ Աղազյանի քրեական գործերը համընկնում ա նրա հետ, հենց որ իրեն քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից հեռացնում են, այսինքն մենք հասկանում ենք այդ քաղաքական համընկնումների իրական պատճառը եւ կարծում եմ, որ որևէ մեկիս այլևս չեն կարող համոզել, որ այն ինչ որ կատարվում է Գյումրիում, իշխանական ուղիղ ընտրակաշառք է։ Ի դեպ, Հովիկ Աղազարյան ասացիք, հիշեցի, երեկ դուք կարծեմ մի պահ ձեր խոսքը լսեցի, որ Հովիկ Աղազարյանը փաստորեն կողմ է քվեարկել, որ Տարոն Մարգարյանին անձեռնմխելիություն զրկեն։ Իրան էլ կողմ չի քվեարկել, չէ՞, մենակ Տարոն Մարգարյանը։ Չէ, իրան դեմ էր քվեարկել։ Ո՞նց եք դա գնահատում։ Ես իհարկե առիթ ունենամ կզանգեմ, կխոսեմ Հովիկ Աղազարյանի հետ։ Իսկ նախկին նիկոլական չի լինում, էլի մեջից Նիկոլը դուրս չի գալիս։ Ես այսպես եմ գնահատում, որ եթե Հովիկ Աղազարյանը Հակոբ Ասլանյանն էլ է քվեարկել։ Այո, երկուսով։ Ես ուզում եմ ասել, որ այդ մարդիկ, ովքեր որ համարում են, որ իրենց հետ շատ անարդար են վարվել, նույնիսկ Հովիկ Աղազարյանը ազգային ժողովի ամբիոնից լալահառաչ ելույթ էր ունենում, թե ինչքան անարդար են իր հետ վարվել, ու գնա Տարոն Մարգարյանի այդ փուչ մեղադրանքին քվեարկի կողմ, ես զարմացած էի, տարակուսած էի։ Մտածում է, որ ինքը կոռուպցիոներ չի, բայց այ Այ Տարոն Մարգարյանը հա։ Բայց այն դեպքում, երբ որ Տարոն Մարգարյանի պատասխան եք էլի այդ Հա, այն դեպքում, երբ որ Տարոն Մարգարյանի գործի մեջ որևէ տեսակի փաստարկված մեղադրանք ես չկարողացա գտնել։ Ինչու՞, որովհետև այն, ինչի մեջ մեղադրում են Տարոն Մարգարյանին, հիմա կարելի է շաբաթը մեկ կառավարության դատախազի մեղադրանքը։ Հա, բա մեղադրելով են զրկում, մեղադրանք են ներկայացնում, հետո զրկում են անձեռնամխելիությունից։ Հա, հիմա իրեն ասում են, որ դու մանկապարտեզի եւ դպրոցների տարածքից հող ես վերցրել, օտարել ոչ ուսումնական նպատակով։ Կառավարության նիստերում մենք տեսնում ենք բազմապիսի այդպիսի որոշումներ հենց Նիկոլ Փաշինյանի ստորագրությամբ, բայց դատախազը Նիկոլ Փաշինյանի հետևից ոչ միտեղ չի գնում։ Ու այստեղ է, որ մենք գործ ունենք երկակի ստանդարտի հետ, հələ որ չասեմ, որ 7 տարի քննել են այդ գործը, ուրիշ անցակազմով են քննել, հիմա եկել են վերաորակավորում են, որովհետև արդեն վաղեմության ժամկետն անցնում էր, որովհետև շատ-շատ այլ հարցեր։ Ինչ լինում է, ԿՊ ՀՀԿ-ականները ասում են իրավական գործընթացները, սպասեք, տեսնենք, ինչպես եք վերաբերում, նաև ձեր գործընկերներն են այսպիսի հայտարարություններ արել այսօր, ինչպես եք գնահատում այսպիսի հայտարարությունները, իրավական գործընթացների հետ ինչ առնչություն ունեն տեղի ունեցող։ Ես կարծում եմ, որ բոլոր քաղաքական գործընթացների ակունքներում էլ իրավական գործընթացներ են կանգնած, որովհետև չեն կարող մարդուն բռնել, ուղղակի ասել, որ գիտես, մենք քեզ տանելու ենք, կալանավորենք ու ոչ մի բան չանեն։ Բնականաբար պիտի դրան նախորդեն իրավական գործընթացներ։ Հիմա, օրինակ, որ Էդգար Ղազարյանի դեպքում ասում ենք, որ մաքուր քաղաքական հենց մենաքննադատության համար իրականացված է, էլի իրավական գործընթաց չի, տանում են դատարան, ասում են ձենդ կկտրես, այս մարդկանց մասին չես խոսելու։ Հիմա նույն բանը տեղի է ունենում մյուս բոլոր դեպքերում։ Ամեն ինչի հետևում քանի ՔՊ-ականի վրա կարող է այդպիսի իրավական գործընթաց սկսել։ Ես կարծում եմ, ում հեռախոսը առգրավեցին, բոլորի վրա էլ կգտնեն այդպիսի։ Այն ինչ որ արել է Հովիկ Աղազարյանը, բոլոր ՔՊ-ականները դրա մեջ են։ Իսկ բոլոր Հովիկ Աղազարյանը Տարոն Մարգարյանին նպաստել է, որ զրկեն, որ գնան երկուսով նույն կամերում նստեն, մի քիչ տեն ջալաջանեն, ջանասեն, ջանասեն, հիշեն նախկիններին, ներկաներին։ Ես չեմ Հովիկ Աղազարյանի նախկիններին։ Ես կարծում եմ, ուրիշ տեղեր էլ կարելի է գտնել տենց նախկիններին հիշելու, բայց ամեն դեպքում մենք չենք խոսում այստեղ կալանքի տանելու մասին, կալանքի համար առանձին պիտի դատախազը միջնորդությամբ մտնի ազգային ժողով, հա, բայց այս պահի դրությամբ միայն, հա, անցել է արդեն։ Այս պահի դրությամբ միայն մեղադրանք հարուցելու համար են եկել եւ մեղադրանքով այս պահի դրությամբ մենք, այսպես ասած, խորհրդարանական համաձայնություն ունենք միայն մեղադրանք առաջադրելու վերաբերյալ։ Կալանքի մասով տեսնենք։ Ես կարծում եմ, բայց ամեն դեպքում Հովիկ Աղազյանի տնային կալանքի համար կարող է ինչ-որ մի օր գան։ Եղավ, շնորհակալ եմ, Պիտի Ասել եմ, Տիկին Թովմասյան, ի դեպ Ալեն Սիմոնյանը վերջերս դարձել է ահավոր շատ լրագրողներին սիրող։ Տեսնեք, ներողություններ է խնդրում, գրում է սիրելի լրագրողներ։ Ի դեպ, քանի որ ես էլ հավատարմագրված չեմ, դրա համար բարեբախտաբար ես էլ սիրելիների մեջ չեմ մտնում, թե չէ երևի չէր ասի։ Դուք ո՞նց եք գնահատում ազգային ժողովի նախագահի այս բանը, ինչ է, ոնց են ասում, սիրաքստիկը։ Քստիկը, փստիկը։ Հիմա ես չգիտեմ, դու լուրջ ես հարցնում, ես լուրջ պատասխանում եմ։ Ալեն Սիմոնյանը, ի դեպ, Անդրանիկ Քոչարյանի մասով Ալեն Սիմոնյանը ասաց, որ այո, նա վատ է արել, ամոթ, պետք է ներողություն խնդրի, օրինակ ես ներողություն խնդրեցի, ես չէ ինքը, ներողություն խնդրեց եւ բանեց, բայց ինքը օրինակ ինձ որ ասել էր, շատ կներեք, սիկեղի, ինձ դրա համար ներողություն չի խնդրել, չգիտեմ ինձանից, էլ ինձ վիրավորական բաներ ասել, ներողություն չի խնդրել, ինձ ապօրինի զրկել է օրինակ հավատարմագրումից, էլի ներողություն չի խնդրել։ Այդտեղ խնդիր կա։ Քաղաքացու վրա որ թքեց, այդ քաղաքացուց ուղիղ ներողություն չի խնդրել։ Իր մայրիկն էլ որ թքեց էլի քաղաքացիների վրա, ներողություն չի խնդրել։ Լավ, հիմա փորձեմ, չէ, մեջտեղի մատ, երեք մատ չէ։ Հիմա փորձեմ այս ձեր բոլոր գնահատականների մեջ ինչ-որ բան է փոխվել պարոն Սիմոնյանի։ Ես չեմ կարծում, որ ինչ-որ բան փոխված լինի, որովհետև մի բանը որ փոխվել է այս ընթացքում գրառումների ժամն է։ Գիշերը 1-ին որոշել է, որ պիտի ներողություն խնդրի։ Տես մոտավոր ժամը 1-ն էր։ Վերջը mute եմ անելու Telegram-ը, անդադ քնից անում եմ, ծնգում։ Հա, դու բաժանորդագրված ես, փաստ։ Իմացանք։ Ինքը ինչ չի հետևում, բլոկ արել, բայց իր լրատվական հետևում, ես իրան ուղիղ եմ հետևում։ Ես կարծում եմ, որ ազգային ժողովի նախագահը վերադարձել է իր հին մասնագիտությանը եւ զբաղվում է շոուներով, որ բնորոշ էր իրեն, երբ որ ինքը դեռ պատգամավոր չէր եւ զբաղվում էր պրոդյուսերական եւ ստեղծագործական աշխատանքով, նաեւ դերասանական իր տաղանդներ գործի դնում որոշ, բայց իհարկե երրորդական դերերում։ Հիմա հա, հիմա երրորդական դերի դերակատարը որոշել է իր դերը փորձել առաջին արդեն պլանում։ Ընդամենը ես այդպես եմ գնահատում նրա գործողությունները, ես նրա ազնվությունը մեղմ ասած չեմ ընդունում, չեմ հավատում, որովհետև Ալեն Սիմոնյանը եկել էր լրագրողների մոտ, լրագրողներին քաշքշել են, պաստառ ձեռներից վերցրել են, արգելել են իրականացնել ակցիա իրենց խոսքի ազատության համար, եկել ասում Ռիփսիմե ջան, ինչով օգտակար լինեմ, ոնց չգիտեիր ինչով պիտի օգտակար լինեիր։ Առնվազն դու պիտի վերցնեիր պլակատը, հետ տայիր լրագրողներին, օգնեիր ակցիան կայանար, որպես ազգային ժողովի նախագահ, որը պարտավոր է ազգային ժողովի բնականոն գործունեությունը ապահովել, ընդ որում լրագրողները գտնվում էին իրենց համար հատկացված օթյակում, նրանք որևէ մեկին չէին խանգարում, որևէ մեկին վտանգ չէին սպառնում, որևէ մեկի գործունեությունը չէին խոչընդոտում։ Ու նաև ուզում եմ հիշեցնել, երբ որ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության ներկայիս պատգամավոր Սարգիս Խանդանյանը եւ այն Հակոբ Կարապետյանը, կարծեմ Գրիշա Բալասանյանը հետքից, երբ որ եկել էին ազգային ժողովի դահլիճում նախկինների ժամանակ իրականացնում էին ակցիա, այդ ակցիան ամենևին լրագրողների իրավունքների համար չէր, նրանք իրականացնում էին քաղաքական ակցիա, բայց հա, բայց որևէ մեկը իրենց չբռնեց, չէ, որևէ մեկը որ ձեռքերը չոլորեց, չքաշքշեց։ Ես գիտեմ, որ Ռիփսիմեի ոտքը վնասվածք ունի բավականին լուրջ, վերք ունի, ու այդ իրավիճակում անհասկանալի է ընդհանրապես, որ գալիս խոսում են ինչ-որ արժեքներից, խոսքի ազատություն, ժողովրդավարություն, մեղմ ասած։ Կեղծ չի, որ Քոչարյան Անդրանիկի այդ պահվածքի հետ կապված հանկարծ ՔՊԱ-ականները սկսեցին դատապարտել, քննադատել, այո, կողմ են նույնիսկ ստորագրահավաքին, բա իրենք այդքան ինչ ասես արեցին լրագրողների գլխին, ով ինչ ասես ասաց էլ վերբառ մարմնավաճառել, չգիտեմ ինչ, ոչ մի բան չեղավ։ Հիմա այսինքն այսօր մամուլում էլ կար, որ քանի որ Ալեն Սիմոնյանը խնդիրներ ունի ըստ մամուլի տեղեկությունների Անդրանիկ Քոչարյանի հետ, ոնց որ դեմ չի, որ նրան ինչ-որ ձևով պատժեն։ Գիտեք, այնտեղ ես չեմ տեսնում մեկի, այդ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունում ես չեմ տեսնում մեկի, որը ունակ է ինքնուրույն մտածել։ Հետևաբար ինչ խոսել են, իրենք երբեք չեն վերածելու գործողության, եթե չստանան SMS։ Հիմա SMS-ը եթե ստանան, որ պիտի Անդրանիկ Քոչարյանին պատժեն, իրենք կպատժեն։ Եթե SMS-ը ստանան, որ ոչինչ պետք չի անել, ուրեմն չեն անի։ Բզբզում են, որ ստանան այդ SMS-ը։ Ես չգիտեմ SMS-ի ստացման բովանդակությունը, ընդհանրապես ծագումնաբանությունը ինչպես է տեղի ունենում, ինչպես է ձևավորվում, բայց ես վստահ եմ, որ այն ինչ որ իրենք հրապարակային ասում են, անհրաժեշտության դեպքում իրենք դա չեն իրականացնի, եթե չունենան քաղաքական հրանք։ Ուզում եմ հիշեցնել, նույն Տարոն Մարգարյանի գործով, նույն Հովիկ Աղազյանի գործով քաղաքացիական պայմանագիր խմբակցության նույն պատգամավորները դատախազին ասում էին, որ դու հավատարժան մեղադրանք չես բերել։ Դու այնպիսի մեղադրանք ես բերել, որտեղ կասկածներ կան, որտեղ հարցեր ունենք մենք ու այդ հարցերը փարատված չեն, բայց մի մարդու պես գնացին ու քվեարկեցին։ Ինչի՞ մասին է խոսքը։ Հիմա լրագրողները հավատան Ալեն Սիմոնյանի սիրուն։ Միանշանակ ոչ։ Այդքան միամիտ պետք չի լինել։ Ձեզ էլ է շատ քննադատում, թիրախավորում, կարող է ձեզ էլ հետո սկսի սիրել։ Թող գնա, ինքը ում ուզում է սիրի, ինքը ինձանից գործ չունի։